Բարև ձեզ հարգելի քաղաքացիներ։ Այսօր ես ուզում եմ մի փոքր խոսել բժշկական ապահովության մասին, ինչպես գիտեք, ուրբաթ օրը վարչապետ Նիկոլ Փաշինյանի մոտ տեղի ունեցավ խորհրդակցություն հենց այս թեմայով։ Իհարկե դա առաջինը չէր, երկրորդն էր այդ մակարդակի, իսկ այդ ընթացքում առողջապահության նախարարությունը իր գործընկերների հետ աշխատել է թեմայի վրա։ Եվ քանի որ հարցը վերաբերելու է փաստորեն Հայաստանի բոլոր քաղաքացիներին, շատ կարևոր է հենց սկզբից հանրային քննարկումներ ծավալել հարցի շուրջ, որպեսզի ներդրմանը զուգընթաց, այսինքն մշակմանը եւ ներդրմանը զուգընթաց բոլորը հասկանան ինչի մասին է խոսքը։ Ես այսօր կփորձեմ մեր տեսակետները ներկայացնել։ Իհարկե դրանք վերջնական չեն եւ հենց մշակման, ներդրման, քննարկումների փուլում կփոփոխվեն, բայց առնվազն մեր պատկերացումների մասին ուզում եմ, որ բոլորը իմանան եւ ոչ միայն մի փոքր խումբ մարդկանց։ Ուրեմն, որոնք են առողջապահական համապարփակ ապահովության ներդրման նպատակները։ Հիմնականում բնակչության համար բժշկական օգտակար սպասարկման որակի եւ մատչելիության բարձրացումը, առողջապահության ոլորտի ֆինանսավորման նոր աղբյուրների ներգրավումը, ոլորտի ֆինանսավորման բարելավումը, ուժողության որակի վերահսկման նոր մեխանիզմների ներդրումը, ինչպես նաեւ առողջապահության ոլորտի կառավարման արդյունավետության բարձրացումը եւ ստերային դրամաշրջանառության վերացումը։ Հիմնական սկզբունքները, շատ կարևոր սկզբունքներ են, սրանք հատկապես առաջինը՝ առողջապահության ոլորտում սոցիալական համերաշխության եւ արդարության երաշխավորումը։ Ինչպես գիտենք, մենք ունենք բաց տարբեր խմբերի քաղաքացիներ, առողջ քաղաքացիներ, հարաբերականորեն ավելի խնդիրներով քաղաքացիներ, առողջական, երիտասարդ քաղաքացիներ, ավելի տարեց քաղաքացիներ, երեխաներ, եւ նման համակարգերի ներդրումը կարեւոր է, որ ընդգրկում են բոլորը եւ հոգան բոլորի կարիքները ըստ անհրաժեշտության, այսինքն տենց սկզբունք կա, երբ որ ասում են, որ օրինակ երիտասարդները հոգում են տարեցների համար, առողջները ավելի առողջական խնդիրներ ունեցողների համար, 60 տարեկան քաղաքացիները երեխաների համար եւ համապարփակ համակարգերի ներդրումը շատ կարեւոր է նաեւ հենց այս տեսանկյունից եւ ոչ թե հատվածական, օրինակ լուծում ենք որևէ խմբի քաղաքացու առողջական խնդիրները, մենք ուզում ենք լուծել բոլորի խնդիրները։ Մյուս սկզբունքը բնակչության տարբեր խմբերի բուժողության ֆինանսական ռիսկերի համախմբումը եւ մատուցվող ծառայությունների փաթեթների միասնականացումը, ներկայում գոյություն ունեցող մասնատված եւ տարաբնույթ ծածկույթների փոխարեն, խոսքը հենց առաջին սկզբունքից է բխում երկրորդ սկզբունքը, երբ որ մենք ունենալով բոլորին ներգրաված իրարով ծածկում ենք ռիսկերը, այսինքն երբ շատ հիվանդացող մարդկանց համար շատ գումար է ծախսվում, քիչ հիվանդացողների համար քիչ գումար է ծախսվում, բայց վերջում եզրափակիչ, այսինքն հակվում է մի գնի վրա, որը որ բոլորի համար նույնն է։ Շատ կարևոր է այս հանգամանքը, որովհետև հիմա մենք ունենք փաստացի տարբեր տեսակի փաթեթներ, որոնք որ հատվածական են, ինչպես լուծում խնդիրը, եւ համապարփակ ունենալը թույլ կտա ռիսկերը բալանսավորել եւ ավելի մաչրի դարձնել բուժօգնությունը գնի տեսանկյունից, իսկ մեկ հոգու վրա ծախսող գումարի տեսանկյունից։ Մյուս սկզբունքը բնակչության առողջության պահպանման գործում հասարակության բոլոր հատվածների, այդ թվում պետական, մասնավոր եւ հանրային, ինչպես նաեւ անհատ քաղաքացիների ջանքերի միավորումն է, որովհետեւ ի վերջո լինելու են քաղաքացիներ, որոնց համար վճարելու է պետությունը, ինչպես հիմա է վճարում, լինելու են քաղաքացիներ, որոնք իրենց համար են, մասամբ իրենք են իրենց համար վճարելու, լինելու են քաղաքացիներ, որ գործատուն է իրենց համար վճարելու, եւ այդ բոլոր ջանքերը համախմբվելու է մի տեղում։ Բնակչության ընդգրկումը, ինչպես են մենք պատկերացնում ծածկույթը, ուրեմն համընդհանուր ծածկույթի ապահովման վերջնական նպատակին հասնելու համար իհարկե կպահանջվի որոշակի ժամանակ, եթե պատմական էքսկուրս անցկացնենք, ապա կան երկրներ, որոնք որ ունեն նման համակարգեր եւ ունեն մեծ ընդգրկում, ասենք 95 եւ ավելի տոկոս, եւ ունեն 100-ամյա պատմություն նման համակարգերի, ասենք արևմտյան Եվրոպայի երկրները։ Կան երկրներ, որոնք ունեն 15-20 տարվա պատմություն համընդհանուր ընդգրկման հասնելու համար, ամեն դեպքում մենք պետք է հասկանանք, որ դրան հասնելու համար ժամանակ է պետք, ու դրան խոչընդոտող, այսինքն կամ պատճառները հիմնականում սրանք են. ոչ պաշտոնական զբաղվածության եւ ստրերային տնտեսության առկա մակարդակը, երբ որ օրինակ կան չգրանցված աշխատողներ կամ հիմա կասեմ
չհայտարարագրվող եկամտով աշխատողներ, որոնք որ ապօրինի չեն, բայց ամեն դեպքում հայտարարագրված եկամուտ չունեն։ Այսինքն դրա աճի զուգընթաց պետք է գրկումը մեծանա, երբ որ չգրանցված աշխատողները կդառնան գրանցված եւ արդեն վճարելով դուրքերը կունենան բժշկական ապահովագրություն։ Տնտեսության աշխատող հատվածի համար հարկային բեռի էական ավելացման աննպատակ հարմարությունն է, որ մեծ բեռ կընդհատի, եթե միանգամից բոլորին ընդգրկենք, դրա համար էլի առաջարկվում է աշխատաբար ընդգրկել եւ առողջապահության ոլորտի պետական ֆինանսավորման ներկայացածը մակարդակն է, որ խոչընդոտներից մեկն է միանգամից բոլորին ընդգրկելու։ Առաջարկումը հետագալ կերպ համակարգը սկսել, ուրեմն սկզբից ընդգրկել այս երկու խմբերին պաշտոնապես գրանցված աշխատանք ունեցող զբաղված բնակչությունը, որոնց համար որպես ապահովադիր հանդես կգա նրանց գործատուն, եւ երկրորդ խումբը բնակչության այն խմբերը, որոնք ներկայումս օգտվում են պետպատերի ծառայություններից, այսինքն պետությունը իր կողմից վերցրած երաշխիքները պարզապես կտրանսֆորմացնի ապահովագրական համակարգով կիրացնել երաշխիքները եւ կմիանան դրան նաեւ այն բոլոր պաշտոնապես գրանցված աշխատող քաղաքացիները, որոնք որ ունեն հայտարարագրված եկամուտներ եւ գործատու կամ իրենք են հանդես գալիս որպես իրենց գործատու որպես առաջին փուլ։ Հետագա փուլերում քննարկվում են արդեն այլ քաղաքացիներ ընդգրկում, ինչպես ասել է ժամանակապահանջելու ապահովագրված անձանց ընտանիքի անդամները ամբողջությամբ կամ մասնակից ակնարկելու թեմայի դեր, ինչպես դա պետք է կազմակերպվի անհատական գյուղացիական տնտեսություններում զբաղված բնակչությունները, սա հենց այն քաղաքացիներն որոնք որ համարվում են զբաղված, բայց փաստորեն հայտարարագրված եկամուտներ չունեն, հետևաբար պետք է քննարկվի ինչպես են նրանց ընդգրկելու տարբեր մեխանիզմներ կան։ Պաշտոնապես գրանցված գործազուրկների հարցը պետք է լուծվի, արդյոք պետությունն ա վերցնում իր վրա այդ պարտավորությունը, թե ինչ որ այլ մեխանիզմով է դա արվում, ուսանողների, կենսաթոշակառուների, որոնք որ փաստացի չունեն եկամուտ որպես աշխատավարձ, այլ ստանում են, ասենք, ուսման կրթաթոշակ կամ կենսաթոշակ կամ ծառայության նպաստ, այդ հարցն ա պետք է լուծվի, այսինքն զուգընթաց։ Ծածկույթի ընդլայնման տարբեր մեխանիզմներ կան աշխարհում, մեկը խրախուսումն է, մյուսը հարկադրումը, խրախուսումը օրինակ մասնակի սուբսիդավորման մեխանիզմն է, որպես օրինակ, այսինքն մի մասը վճարում է օրինակ պետությունը, մյուս մասը անհատը, հարկադրումն էլ դա տարտեսակ պետական ծառայություններից օգտվելու դեպքում ապահովագրական ապահովություն պահանջներն է, իհարկե այս ընդհանրապես որպես օրինակներ են պարզապես ընդունված, թե ինչպես կարելի է ընդլայնել այլ քաղաքացիներ, որոնք որ հայտարարագրված եկամուտներ չունեն։ Ապահովության բուժօգնության ծավալները, ուրեմն հիմնական սկզբունքը լինելու այն, որ ծավալները պետք է աճեն եւ ոչ թե նվազեն, այսինքն այսօրվա եղած ծավալներից ավել բուժօգնություն պետք է տրամադրվի բոլոր խմբերի համար, պետական կողմից առաջացած բուժօգնության ծավալները միաժամանակ ընդլայնելով հիվանդանոցային բուժօգնության մատչելիությունը նոր ապահովագրված անձանց համար, ինչ են քշեշտը դրա հենց հիվանդանոցայինի վրա, որովհետև հաստատի ամբուլատոր պոլիկլինիկականը հիմա էլ է անվճար ու մենք աշխատում ենք անկախ այս համակարգի ներդրումից դրա ընդլայնման եւ բարելավման վրա։ Հիվանդանոցային բուժօգնության ծավալները որոշվեց որպես նվազագույն ծածկույթի մակարդակ դիտարկվի սոցիալական փաթեթի շահառուների համար ներկայումս գործող ծառայությունների փաթեթը, հնարավորության դեպքում դրա հետ ընդլայնման, դրա հետագա ընդլայնման հեռանկարով, ինչպես գիտեք, հիմա մոտ 100,000, իսկ շուտով արդեն 115,000 քաղաքացիներ ունենալու են սոցիալական փաթեթի այդ բժշկական հատվածը, որը հիմնականում ներառում է հիվանդանոցային բուժօգնություն եւ կարելի ասել, որ այս պայն գործող ամենալավ փաթեթն է, դրա համար մենք պատկերացնում ենք, որ հետագա առողջապահական, այսինքն համընդհանուր ապահովությունը պետք է հենվի այդ փաթեթի վրա եւ դա ավելի ընդլայնի եւ ոչ թե ինչ-որ նոր փաթեթ ստեղծվի։ Ապահովագրավճարների հաշվարկի տարբեր մոտեցումներ կան, մեր կողմից առաջարկվող հետևյալն է, որ աշխատավարձի նկատմամբ որպես որոշակի տոկոսադրույք, որի փոքր մասը կվճարի աշխատողը, իսկ մեծ մասը գործատուն, սա նույնպես շատ քննարկելի թեմա է, երբ ամենաքննարկելի թեմաներից է, սկսած տոկոսից, թե դա ինչ տոկոս պետք է լինի, որովհետև
պետք է տոկոսը համարժեք լինի այն բուժողությանը, այն որակյալ բուժողությանը, որ մենք ակնկալում ենք ապահովագրությունից, եւ այդ տոկոսը ով պետք է վճարի, աշխատողը պետք է վճարի, գործատուն պետք է վճարի, թե երկուսով պետք է վճարեն, աշխարհում տարբեր մոդելներ կան, սկսած որ մեծ մասը ամբողջությամբ գործատուն է վճարում, վերջացած որ ամբողջությամբ աշխատողը, այս ցայլ այն հարցերից է, որ պետք է մենք երկար քննարկենք։ Պետության կողմից ապահովող անձանց, ինչպես նաև վերջնական խմբերի համար միջին տարեկան ապահովագրավիճարի սահմանված չափ կլինի, ինչպես հիմա օրինակ սոցպաթեթի դեպքում է, երբ որ մոտավորապես 40,000 դրամ արժի տարեկան է պաթեթը, պետության կողմից կսահմանվի կոնկրետ գինը՝ ի տարբերություն աշխատող բնակության համար, երբ որ տոկոս կսահմանվի արդեն եկամուտից։ Ապահովագրավճարների հավաքագրումը ենթադրվում է, ավելի շուտ առաջարկվում է, որ ինչպես մնացած հարկերը եւ պարտադիր վճարները նոր նույն մեխանիզմով պետք է հավաքագրվի, այսինքն հավելյալ մեխանիզմ ներդնելու կարիք չի լինի, պարզապես երբ որ կորոշվի քանի տոկոս պետք է դա լինի, այդ տոկոսը ինչպես մնացած հարկերն ու վճարները նույնպես կհավաքագրվի։ Բնակության այդ խմբերի համար, որոնց համար որպես ապահովդիր հանդես կգա պետությունը, նշեցի արդեն, բյուջետային ծախսերի առանձին ծրագրի տեսքով կարտացովի պետական բյուջեի առողջապահության բաժնում, այսինքն այս պայն գործող ծրագրերը պարզապես կտրանսֆորմացվեն ապահովագրության։ Ինչպես աշխատող բնակության համար հավաքագրված գումարները, այնպես էլ պետական բյուջեի կողմից վճարման ենթակա ապահովությունը յուրաքանչյուր ամիս կփոխանցվեն համընդհանուր բժշկական ապահովագրությունը իրականացնող կառույցի հաշվին, ով էլ կիրականացնի արդեն դրանցից վճարումները բժշկական հաստատություններին։ Իրականացնող կառույցի մեր մոդելը, մեր առաջարկող մոդելը, իհարկե սա նույնպես քննարկման թեմա է, բայց ամեն դեպքում մենք կարծում ենք, որ դա պետք է լինի մեկ հանրային մարմին առանձին օրենքի վրա գործող, որովհետև դա ունի իր առավելությունները եւ միջազգային փորձն էլ ցույց է տալիս, որ մեր նման երկրների համար նման մեկ մարմին ունենալը ավելի արդյունավետ է, քան բազմակի մարմիններ ունենալը։ Ինչու, որտեղ այն առավելագույնս համախմբում է ապահովագրվող բնակության տարբեր տարիքային եւ սոցիալական խմբերի առողջապահական ռիսկերը, հնարավորինս նվազեցնում է ապահովագրավճարների ակնկալվող մեծությունը, այսինքն ավելի իմաչելի է դարձնում համակարգը, ապահովում է հավաքագրվող ֆինանսական միջոցների առավել թափանցիկ եւ արդյունավետ տնօրինումը, նվազագույնի է հասնում համակարգի կառավարման ծախսերը մի քանի անգամով, ավելի ցածր է դրա, այսինքն ադմինիստրատիվ ծախսերը, քան եթե դա լինի մի քանի մարմինների կամ մասնավորների միջոցով։ Համակարգի ներդրման նկատմամբ լինում է ուղղակի պետական վերահսկողություն։ Այս հարցի շուրջը շատ կարելի է բանակցել, որտեղ կա երկու տեսակետ, երբ որ ասում են, որ մասնավոր ապահովագրական ընկերությունների միջոցով շատ ավելի հեշտ կլինի սա անել, աշխարհում երկու մոդելներ կան, բայց պարզապես մասնավոր ապահովագրականների միջոցով անելու դեպքում առաջացում է առաջանում շատ ծանր եւ խիստ ռեգուլյացիաների ենթարկել հենց նրանց, ինչը նույնպես ֆինանսական եւ այլ ռեսուրսներ է պահանջում, եւ օրինակ մեր նման երկրների մոդելը, օրինակ նույն Էստոնիայի մոդելը, որին որ շատ հավում են կատարում մեր բոլոր հանրային բարեփոխումներին, հենց այս համակարգով է աշխատում, երբ որ կա մեկ մարմին եւ ոչ թե բազմաթիվ մարմիններ։ Ֆոնդի կառավարումը, ուրեմն անկախ պետք է լինի առողջապահության նախարարությունից, մենք ընդհանրապես չպետք է խառնվենք դրա աշխատանքներին, այսպես ասած, և հաշվետու պետք է լինի ուղղակի օրեն կառավարությանը, պետական մասնավոր հանրային մասնագիտական և շահագրգիռ կողմերը ներկայացնող կառավարման խորհուրդ պետք է լինի, սկսած կառավարությունից, քաղաքապետարան մարզպետարաններից, բժշկական մասնագիտական ասոցիացիաներից, պացիենտների շահերը ներկայացնող ՀԿՆ-ից և ոլորտի անկախ փորձագետներից, այլ ընդունված մոդել է։ Իդեպ նման կառավարման մոդել մենք հիմա փորձում ենք ներդրել նաև մեր մեծ հիվանդանոցների վրա, երբ որ կառավարման խորհուրդներ կլինեն հիվանդանոցների վրա եւ տնօրենները ինքնուրույն որոշումներ չեն կայացնի արդեն հիվանդանոցների գործունեության հետ կապված, որպես ընդունված կորպորատիվ կառավարման մեթոդ։ Երևի այսօր այսքանը, սա համարենք սկիզբ մի շատ կարևոր հարցի շուրջ քննարկումների։ Իհարկե կլինեն հարցեր, որոնց որ չանդրադարձա, որտեղ մենք էլ այս պահին բոլոր հարցերի պատասխանները չգիտենք, բայց մենք փորձագիտական մակարդակով աշխատում ենք, ինչպես նաև լսելու ենք բոլոր մասնագետների կարծիքը այս հարցում, թե բժշկական ոլորտի, թե ընդհանրապես հանրային կառավարման
հա եւ մնացած կարծում եմ որ բարբերաբար ես կխոսեմ սրա մասին, նաեւ կլինեն ինչ որ դեբատների ֆորմատներ, քննարկումներ TV-ի ազգային ժողովում վստահ եմ լսումներ պետք է կարիք կազմակերպել այս թեմայով, որպիսի մեր պլանավորած երկամյա շրջանում, այսինքն ունենանք արդեն վերջնական ձևավորված համակարգը եւ 21 թվականից այն գործի առնվազն այն երկու խմբերի մասով, որ մենք ասացինք, դա այս պահին պետության կողմից երաշխավորված ուժով ցուստացող քաղաքացիներն են եւ զբաղված քաղաքացիները։ Երևի այսքանը, շնորհակալություն կապի մեջ։